911 Ռադիо Արևիկոմ 911-ի հերթական թողարկումն է՝ Եստաթևիկ Շաթյանն է բարյոր հարգելի ու քնդիներ հիշեցնեմ որ մեր նախորդ հանդիպման ժամանակ խոսում էին քաղաքացիական պաշտպանության կազմակերպման ձևերի մասին քանի որ հարցերը շատ են եւ մեկ եթերաժամում հնարավոր չէ բոլորին անդրադառնալ որոշված թեմային առնչվող մի քանի հաղորդումներ կայացնել իսկ մեզ ինչպես միշտ այդ հարցում կոգնի ճկնաժամային կառավարման պետական ակադեմիա ռեկտոր ֆրկարար ծառայության գեներալ մայոր համլետ մաթեոսյանը վայ զես պարոն մաթեոսյան շնորհակալ եմ որ գրքին մեզ հյուր եք եկել Բարև, ձեզ ես եմ Շնորակալ։ Ինչպես պայմանավորվել էինք, այսօր խոսելու ենք աղբպաշտպանության նախապատրաստական եւ հիմնական միջոցառումների մասին։ Իսկ դուք սիրելու եմ կդինել հարցերի դեպքում կարող եք կամ զանգահարել 091 750342 հեռախոսահամարով կամ ուղղակի գրել Ռադիո Արևիկի Facebook-յան էջին։ Պարոն Գեներալ, սկսենք աղբպաշտպանության նախապատրաստական միջոցառումներից, որ ուժերն է զբաղվում աղբպաշտպանության հարցերով եւ ինչպես են նրան կազմավորվում բախտաշпанскиան հարցերով շատ ուժեր են զբաղվում, զբաղվում են եւ այն ուժերը, որոնք գտնվում են արտակարգ իրավիճակի նախարարության կառուցվածքում եւ այն ուժերը, որոնք չեն գտնվում նախարարության կառուցվածքում, բայց որպես կազմավորումներ ձևավորված են եւ ամեն մեկը իր մասնագիտական ուղղվածության համապատասխան որպես ուժ իրականացնում է որոշակի գործառույթներ, օրինակ ասենք դրամատագարարման համակարգի կառուցներում ստեղծվում են այնպիսի կազմավորումներ, որոնք ջրամատակարարման բթարի դեպքում կարող են ողջապես վերանորոգել եւ بدرամ նույնպես ուժեր են, որոնք վերանորոգման վերականգնույգը՝ գազի, էլեկտրոմատակարարման եւ այլն եւ այլն։ Այսինքն ուժերը ձևավորվում են գրեթե բոլոր կազմակերպություններում եւ կառավարման մարմիններում, բայց կան նաեւ ուժեր, որոնք գործում են անմիջապես <pink -total talk wraps> Արտակարգ իրավիճակի նախարարության ենթակայության տակ դրանք հիմնականում ֆրկարական ուժերն են եւ քաղաքացիական պաշտպանության կազմավորումները։ Նախապատրաստական ինչ աշխատանքներ են իրականացնում քաղաքպաշտպանության ուժերը։ Դեսեք, նախ քաղաքացիական պաշտպանության ուժերը, մենք ասենք թե որոնք են, դրանք ֆրկարական ուժերն են, դրանք արտակարգ իրավիճակի նախարարության կառավազմակում գործող քաղաքացիական պաշտպանության ստորաբաժանումներն են եւ այլ կառույցներում գործող քաղաքացիական պաշտպանության կազմավորումներ, Փաստորեն ուժերը բազմաբնույթ են։ Օրինակ, ասենք թե առողջապահության նախարարությունում կարող են լինել աշխական կազմավորումներ, որոնք որ իրականացնում են բուժօգնություն, վիճակորներին դրանք բշկական կազմավորումներ են օրինակ ասենք ոստիկանությունը կարող է ունենալ հասարակական կարգի պահպանման կազմավորումներ, որը նման պայմաններում իրականացնում է հասարակական կարգի պաշտպանությունը բայց արտակարգ իրավիճակների նախարարության կառավարական ուժերը բնականաբար արդեն մասնագիտացված ուժեր են, որոնք կարող են գործել տարբեր պայմաններում ֆրկարական աշխատանքների կատարմանը եւ ղեկավարել այդ աշխատանքները Իս քաղաքացիական պաշտպանության ստորաբաժանումները նախատեսված են, են հատուկ աշխատանքներ կատարելու համար օրինակ ասենք թե պատերազմի ժամանակ Ա ականներ կան, որոնք պայթած չեն կամ ականապատված են տարածքները, ապա այս ուժերը զբաղված են ականազերծման աշխատանքներով, որոնք որ ում բնակչության անվտանգությունը կապահովեն։ Որպես օրինակ եմ էլի վերցնում այս ուղղությունը։ Իհարկե բազմաթիվ ուղություններ կան, դրանցից մեկը այդ ականապատված տարածքներում ականազերծման աշխատանքների կատարումն է, բայց հումանիտար ականազերծման Ոষ্ঠե ապա տերազմական բաներում այլ հումանիտար, այսինքն որը որ բնակչին կարող է վնասել, այ այդ ականազերտման աշխատանքները կատարում են այդ ուժերը։ Բնակչության հետ նույնպես նախապատրաստական եւ իրազեկման աշխատանքներ են տալվում, ովքեր են զբաղվում այդ հարցերով։ Ովքեր պետք է զբաղվեն եւ ովքեր են զբաղվում։ Պետք է զբաղվեն բոլորը գրեթե։ Հիմնականում զանգվածային լրատվամիջոցները որոնք որ բնակչության լայն շերտերի համար կարող են որոշակի դեղեկություններ տալ, կրթական համակարգը անկախ նրանից, թե այդ դրթոջախը, որ կառուցվածքի մեջ է մտնում, մենք ունենք ուժային կառուցվածքերի ենթակա ուսմնական հաստատություններ ունենք ոչ պետական ուսմնական հաստատություններ եւ ունենք կրթության նախարարության ենթակայության տակ տափチュնիտ է որտեղ ամբողջ քրթական համակարգը նույնպես այս գործընթացում պետք է ներգրավի այստեղ կա շատ երկու կարևոր հարց իրազեկում եւ ուսուցում դրանք իրարից խիստ տարբերվում են եթե զանգվածային դրակտվամիջոցների մասին ենք խոսում հիմնականում իրազեկման գործընթացի նկատի ունենք եթե մենք խոսում ենք ուսուցման մասին ապա կրթական համակարգի նկատի ունենք կրթության բոլոր ծրագրերով նկատի ունեմ թե վերապատրաստում թե վորակավորման բարձրացում եւ թե կրթական ծրագրերի իրականացում Պաշտպանական կառույցների անհատական պաշտպանական միջոցների սննդամթերքի եւ այլ անհրաժեշտ պայմանների ապահովումը նույնպես մտնում է ՔաղաքՊաշտպանության նախապատրաստական միջոցառումների մեջ։ Ինչպես է դա իրականացվում, սկսենք պաշտպանական կառույցներից տեսեք երբ մենք խոսում ենք ապաշտպանական ծառայությունների մասին կարծում եմ մենք իրենց վերաբերյալ մեկ առանձին հաղորդում կունենանք որտեղ կպատմենք դրա մասին ապաշտպանական ծառայությունները բազմաբնույթ են պետք է իմանալ թե տվյալ տարածքում ինչ-որ ապաշտպանական ծառայություններ կան tax-տոցներ կլնեն դրանք ողզագույն tax-տոցներ թե հակաճարագայթային tax-տոցներ նկուղներ եւ այլն եւ այլն ամբողջը պետք է ամրագրվի ամրագրվի ինչ է դանշնակում բնակիչը պետք է ամրակծված լինի որևէ այդպիսի պաշտպանական կառույցի եւ ինքը պետք է իմանա թե որ պաշտպանական կառույցին է ինքա դրանք պլանների մեջ են լինում որը որ պլանավորվում են նախապես եւ i think են մենք նայում ենք ինչ պաշտպանական կառույցներ կան հայր որտեղ են գտնվում ինչքան մարդիկ կարող են տեղավորվել ֆիզիոթերապիայի պայմաններ եւ այլն եւ այլն եւ այս բոլորը կարծեք թե լինի մեր այն ունեցած ֆոնդը որը ապա դեռes մի ժամանակ կարող են օգտագործել իսկ անհատական պաշտպանական միջոցներսն դա մայրքը ընդհանրապես երբ մենք նայում ենք թե ապտերազմի դեպքում ի՞նչ ամրաժշտություն կլինի ինչ գործընթացները պիտի իրականացնենք, հենց դրանք էլ նախապատրաստում ենք։ Օրինակ, պատերազմի դեպքում գիտենք, որ առաջ կգա ցնդամատիրքով, ապա հոման առնարարիշտություն, առաջ կգա դեղամիջոցներով, ապա հոման առաջին անհրաժեշտությամբ պիտויքներով, որտեղ բռնագցություններից կարող են տներ աղերվել, շենք մարտիկ մնան առանց տանիքի, առանց ծածկի, առանց առաջին անհրաժեշտության իրերի որոնց պահոստը պետք է մենք ունենանք եւ այդ պահոստը ստեղծվում է ոչ միայն պատերազմը երբ տեղի է ունենում արդեն այդ аվերացությունները քանի որ պահոսներ եկան դրանք նպատակային օգտագործման են տրվում բնակչությանը բնակիցը սովորել է լ, որ դրա անունը լինի մարտհասիրական օկնություն իրականում մարտհասիրական օկնությունը տարբեր ուղղություններով է լինում կարող է դա նաև լինել արտակին մարտհասիրական օկն։ Իսկ այստեղ մարտհասիրական օկնությանը չի խնդիրը վերաբերում վերաբերում է նրան որ յուրաքանչյուր կառույց օrneğin յուրաքանչյուր տեղական ինքնակառավարման մարմին իր բնակչի հաշվարկից ելնելով կարող է որոշակի քանակությամն նման պահուստներ ունենալ։ Բայց պահուստ ունենալ դա չի նշանակում, որ հենց հենց հատկապես այդ պահուստը ինքը ունենա։ Օրինակ ասենք դեղամիջոցների պահոստ ինքն ունենան, չէ ինքը կարող է պայմանագիր ունենալ իր տարածքում գործող դեղատների հետ, որոնք պարտավորություն վերցնեն որոշակի անուն դեղեր մշտապես դեղատան ունենան, անդ, եդ, որը որ դառնում է այդ պահոստը, եւ պայմանագրային հիմունքների վրա դա նախապես պայմանագիրը կնքվի, որ հենց որ այդ պահոստը օգտագործի, ապա դրա փոխատուցումը պետական բյուջեից կամ համայնքի բյուջեից կատարվի, այսինքն պարտադիր չի որ նա ֆիզիկ կապես ձևավորվել։ Նա կարող է փաստաթղերով էլ ձևավորվել, բայց իմանանք, որ այդ պահոցները գոյություն ունեն։ Արաջ արևիկի հարգելի ուն կնդիներ, հիշեցնեմ, որ Եթերում 911 հաղորդաշարն է, իմ հյուրն է ճկնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր Փրկարածարության գեներալ-մայոր Համլետ Մաթեվոսյանը։ Բարմաթեվոսյան, ձեր բոլոր թվարկածները վերաբերում են քաղպաշտպանության նախապատրաստական միջոցառումներին։ Անրադառնանք նաև հիմնական միջոցառումներին, որոնք տեղի են ունենում ռազմական դրության ժամանակ, որոնք են ընդհանուր դրույթները։ Նո կարող ենք մենք տرامբանորեն դուրս բերել, եթե նույնիսկ չգիտենք, ես ձևը բարձապեսում եմ մարդկանց ասել, որ տեղիak լինեն, առաջին հերթին պետք է մարդը իմանա, կա հարցակում թե չկա դա իմանալու համար անհրաժեշտ է ազդարարում։ Հետևաբար, հենց որ իրավիճակը ցածում է, առաջին քայլը ազդարարումն է։ Հիմա մարդը ինչպես կարող է դրան նայել։ Ազդարարում, ում բնակչին, ում կառավարման մարմիններին սկզբում ում ազդարարենք բնականաբար կառավարման մարմիններին մար որբիսի որ, հեղ... նրանք նախապատրաստեն որ բնակի չի իմանա ինչ պետք որ նրանք կարողանան օգտօգտել բնակչի ցորցողությունները թե չէ եթե սկզբում մենք ազդ բնակչին ազդարարենք ազդ խճապ կառաջացնենք կառավարման մարմինների ազդարարում եւ բնակության ազդարարում այս ամը առաջին գործընթացն է որն իրականացվում է հիմա հենց որ ազդարարեցինք Արդեն գիտենք, որ բնակչության պաշտպանության միջոցառումներ կիրականացվեն։ Այդ նշանակում է, պետք է կազմակերպի տարհանում նյութական արժեքների եւ բնակչության վտանգավոր տարածքներից հավանական հարվածի վայրերից պետք է իրականացվի պատսպարում այսինքն իշնեն նկուղներ, պաշտպանական, այդպիսի տարբեր կառույցներ պատրաստཔར་վելու համար եւ երբ հարցակումն ասնին նույնիսկ կարող են ասնել իրենց ամենօրյա գործնեվիչանը եւ երրորդ ուղությունը անատական պաշտպանական միջոցառումներով միջոցար, միջոցներով ապահովում օրինակ Եթե ճճարագայթային արտանետումներ լինեն, բնականաբար համապատասխան հակագազեր պետք է տրվի, որ մարդը չճճարագայթա հարվի։ Այսինքն՝ մի կողմից շնչառական եւ մաշկի պաշտպանության, շնչառական մաշկի պաշտպանության համար օգտագործվող այդ մ, միջոցները, մյուս մի կողմից ապաստարանները, պատժարանները, թաքստոցները, հակաճճարագայթային թաքստոցները, բարձագույն թաքստոցները եւ այլն եւ այլն։ Այս ամբողջ ֆոնդի ղիրառման մասին է, հերթականություն էլի որ էս հերթականությամբ գանք հաջորդը մենք պետք է անպայմանորեն ստուգեն ջդ օթի սնդամոթերքի վիճակը որտեվ կարող է քիմիական նյութեր օգտագործվեն չգիտեմ այլ նյութեր որոնք, որոնց վերաբերյալ մենք պետք է տեղեկացին ունենանք եւ նրանց վիճակի ստուգումը ստուգման հաճախականությունը պետք է մեծացնեն այսինքն միշտ ենք այդ ստուգումները կատարում բայց նման պայմանների դեպքում ա, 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 այդ ստուգումների հաճախականությունը ավելի է մեծանում այնուհետեւ եթե որտեն բազմաթիվ բռնակոչություններ են եղել, պետք է իրականացնել ֆրկարական աշխատանքների կատարում։ Ֆրկարական աշխատանքների կատարումը օգեծվում է անհետաձգելի վթարավերական նորական աշխատանքների կատարմամբ։ Պետք է տրյալ տարածքում պահպանել հասարակական կարգը, որտեղ եւ կարեւորագույն օբյեկտների պահպանությունը պետք է լինի եւ հասարակական կարգի պահպանություն պետք է լինի։ Բնականաբար կարող է լինել զոհվածներ, հուարգավորության խնդիրները պետք է լուծել, սա բավականին բարդ խնդիր է, որտեղ կա ճանաչման խնդիր, գրանցման խնդիր, հուարգավորում, դա միայն մեխանիկական հուարգավորումը չի, էլի ինքը բավականին բարդ process է այնուհետև կլեն վիրավորներ հետևաբար բշկական ապահովում պետք է իրականացվի ռմբակոծությունից կլեն հաստատ հրդերներ հետևաբար հակահրդեային միջոցառումներ պետք է իրականացվեն պատերազմեցիք, չէ, այն բոլոր գործ, գործողությունները, որոնք նպատակաուղված են մարդու պաշտպանությանը։ Այն ինչը մենք հիմա ասում ենք, որ պետք է իրականացվեն, այս ամենը նախապատրաստվում է մինչև պատերազմը։ Դա դառնում է այս բոլորի կատարման համար հիմքերի ձևավորում։ Օրինակ, ասում ենք պետք է ազդարարենք։ Որբիսի ազդարարենք, խաղաղ պայմաններում պետք է ստեղծենք ազդարարման համակարգ որը պիսի կառավարենք խաղախ պայմաններում պետք է ստեղծենք այնպիսի կառավարման կետեր, որոնք հագեցված լինեն կապի միջոցներով, ինֆորմացիայի հետ աշխատելու միջոցներով, տեղ համակարքիչներ եւ այլն եւ այլն։ Ահա այ, սա մի բանալի է որով մարդը կարող է այս երկու միջոցառումները միմյանցից տարբերել։ Ասում ենք ապաստարաններում հենց որ եղավ, մենք ազդարարեցինք, մարդը պետք է գնա ապաստարան։ Այդ այդ ապաստարանի նախապատրաստումը իրականացվում է ոչ թե հարցակումը դրանով են նրանք իրարից տարբերվում այն բոլոր գործընթացները որոնք մենք իրականացնում ենք օպերատիվ իրավիճակներում դրանք նախապատրաստում ենք ոչ այդ մենք ասում ենք իրականացնել ֆրկարական իրական աշխատանքներ բայց ֆրկարական ուժերը ստեղծում ենք նախապես հետեւաբար ֆրկարական ուժերի ստեղծումը նախապատրաստական աշխատանք է, աշխատանքի ֆրկարական աշխատանքի կատարումն արդեն տվյալ դեպքում այն հիմնական միջոցառումն է որը իրականացվում է Մեխանիկետիկ ուզենայ առանձին առդադրնակ՝ տարհանում, նյութական արժեքների պահպանում, պատասպարում։ Նյութարհանումը ընդհանրապես կախունակվում է կառավարական որոշումներով, համապատասխանը կարող ունի տարբեր ձևեր, օրինակ կարող է լինել լրիվ տարհանում, կարող է լինել մասնակի տարհանում, մասնակի նաև որ հ régi կանայք փոքր գերակրող երեխաներ ունեցող կանայք ծերերը հաշմանդամները կարող են տար հանվել, մնացած բնակչությունը կարող է մնալ։ Տարբեր տարան տարանման ձևեր գոյություն ունեն, բայց տար հանումը նրանով է բան, որ ինքը ժամանակավոր է, ոչ թե վտանգ է վերանում է, նորից իրենք վերադառնում են այստեղ հակառակ դեպքում կներտեղա հանում է, էլի։ Դրա համար էլ տար հանումը ուղեկցվում է նաև կենսապահովման որտեղ տար հանում են, այնտեղ տեղաբաշխում են կատարում, հետո այդքան մարդ են մերել դրանց սննդամթերքապետ, ջուրապետ, չգիտեմ, հիգենիկ պայմանների ապահովումապետ եւ այլն, այս ամբողջ ապահովումը կենսապահովման խնդիրներ են, որոնք որ անմիջականորեն կապված են տարհանման հետ նյութական արժեքների պահպանումը Նյութական արժեքները շատ ավելի լուրջ են, որովհետև նյութական արժեքների տարհանումը կապված է մասնագիտությունների հետ։ Օրինակ, ասենք, թե մենք տարհանում ենք ենթադրենք թե պատկերասրահի նկարները։ Այստեղ միայն պատկերասրահի աշխատողները գիտեն, թե ինչպես են այդ նկարները պահպանվում, ինչ նյութեր պետք է լինեն, ինչպես են նրանք փաթեթավորվում, ինչ արկղերի մեջ են դրվում, ինչ պայմաններում են նրանք պահվում, ինչ իմ քիմիկատներ են պետք, ինչ ջերմաստիճան եւ այլն։ Դրա համար է որ ես ասացի որ յուրաքանչյուր կազմակերպություն ունի իր անելիքը, ոչ թե մեկ ուրիշն է գալիս այդ նկարները տեղափոխում որևէ մի տեղ, այլ հենց այդ կառույցի աշխատակիցները նույնը եթե մենք վերցնենք ձեռագրերը ովքեր ձեռագրերի հետ վարվելու կուլտուրա ունեն նրանք ովքեր այդ կառույցում աշխատում են հետեւաբար նրանց տարհանման խնդիրը ընդ այդ կառույցի խնդիրն է դրա համար էլ ասացի որ յուրաքանչյուր կառույց ունենում է իր կազմավորումը իրեն ուժերը ունի տվյալ դեպքում այն ուժերն են որոնք փատետավորում են տեղափոխում են դասավորում են պայմաններ են ստեղծում Ահա, իմս եմ իրականացվում նետական արժեքների տարանոմա։ Արաջարևիկի հարգելի ուղդիներ հիշեցնեմ, որ եթերում 911 հաղորդաշարն է իմ հյուրն է ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր Փրկարածառության գեներալ-մայոր Համլետ Մաթեոսյանը։ Իսկ որոնք են քաղաքպաշտպանության անհետաձգելի համարվող միջոցառումները։ Անհետաձգելի ընդհանրապես անհետաձգելի համարվում են այն միջոցառումները, որոնք խոչընդոտում են մարդկանց вороնելուն։ Եւ մարդկանց փրկելուն այն ամենը ինչը խոչընդոտում է որ մարդկանց կարողանաս որոնել գտնել եւ նրանց փրկել փրտակներից անել եւ այլն այս բոլորի կատարումը անհետաձգելի աշխատանքների մեջ է մտնում անհետաձգելի վթարա վերականգնողական դա նշանակում է որ դու վթարը վերացնում ես վերականգնում ես բայց ինքը վերսնական չի դա դու ժամանակավոր սխեմաներով ես անում Օրինակ ասենք, չկա էլեկտրոէներգիա, լույս է, պետք է որ լուսավորես, դու կարող ես լուսավորում օգտագործել կամ վերցնել, կո դիզել գեներատորը միացնել, տալ էլեկտրական հոսանք ֆրկարարը կարողանա ֆրկարական աշխատանքը կատարել, բայց որ դրանով դու չվերականգնեցիր հոսանքի մատակարարումը։ Ինքը ժամանակավոր սխեմաներով է վերականգնումը իրականացվում, վերջնական վերականգնում ցայլ դրանք մտնում են այդ ամետաձկելի վթարավերականողական եւ ֆրկարական աշխատանքի ների մեջ։ Ռադիո Արևիկի հարցելյուն կնդին է, հիշեցնեմ, որ դուք լսում եք 911 հաղորդաշարը։ Զրույցը վարեց Տաթևիկ Շաթյանը, իմ հյունի ճկնաժամային կառավարման պետական ակադեմիա ռեկտոր, ֆրկարար ճարայության գեներալ մայոր Համլետ Մաթեվոսյանը կհանդիպենք հաջորդ շաբաթ։ 911